Մեդիա Կենտրոնը այսօր հյուրընկալել է Հայաստանում Մեծ Բրիտանիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ջոնաթան Էյվսին։ Սեպտեմբերի 1-ին Հայաստանում մեկնարկում են բրիտանական օրերը։ Վեգանության միջոցառումների մասին մանրամասն կներկայացնի պարոն դեսպանը։ Thank you very much for your welcome this afternoon. It's really a great pleasure and delight to be here. And it's great to see so many of you here who have an interest, obviously, in our British Days events. Ուրախ եմ տեսնել այսքան մարդ այստեղ, որը նշանակում է, որ դուք հետաքրքրություն ունեք Բրիտանիայի օրերը Հայաստանում միջոցառումների շարքի նկատմամբ. The Britain Is title, which you can see on our banner here, is an umbrella which covers a very diverse range of events, which I'm sure will demonstrate the exciting opportunities that Britain has to offer Armenians in the fields of politics and the media, culture, education, sports and business. Ինքին տեսնում եք մի պաստար, որի վերնագիրն է Բրիտանիան է։ Դա ընդհանուր վերնագիրն է, որով մենք ներկայացնում ենք Հայաստանի բնակիչներին, հայաստանցիներին, բազմազան միջոցառումների ձեռով, որոնք այստեղ շատ որոնք կներկայացնեն տարբեր բնագավառներ, քաղաքականություն, մամուլ, մշակույթ, կրթություն, սպորտ եւ գործարարություն. I hope personally, and it's certainly the aim of the embassy, that this showcase will encourage new collaboration between the British and Armenian people to our mutual benefit. Ես հույսով եմ եւ կարծում եմ, որ Բրիտանիայի դեսպանատունը նույնպես կարծում ենք, որ այս միջոցառումների շարքը նոր խթան կհանդիսանա բրիտանացիների եւ հայ ժողովրդի միջեւ երկկողմ շահավետ հարաբերությունների զարգացման. So what I'd like to do now is just run through what I think are the highlights from this program of events. Ես հիմա ձեզ կփորձեմ ընդհանուր ներկայացնել այն միջոցառումների ցանկը, որ մենք պատրաստում ենք իրականացնել. Britain is democracy. Բրիտանիան ժողովրդավարություն է. We are welcoming Lance Price, who's a former advisor to Tony Blair on media issues, to Armenia this week. Մենք այստեղ այս շաբաթ ողջունել ենք Lance Price-ին, որը նախկին վարչապետ Tony Blair-ի խորհրդականն էր մամուլի գծով. He will be meeting political parties, the editors of media outlets and civil society groups to share his experience working at the very highest level of the worlds of politics and the media. Նա հանդիպումներ կունենա քաղաքական կուսակցությունների հետ, տարբեր թերթերի խմբագրերի հետ, կհանդիպի նաև քաղաքացիական հասարակության տարբեր ներկայացուցիչների հետ, կիսելու իր բազմամյա փորձը, որ նա ունեցել է բարձր պաշտոնում իր աշխատանքի ընթացքում. And I would like to take this opportunity to invite you to his public lecture at the American University on the 3rd of October. Եվ ես ցանկանում եմ առնից օկտոբեր ու ձեզ բոլորիդ հրավիրել հոկտեմբերի 3-ին Ամերիկայի հայկական համալսարանի ամերիկյան հայկական համալսարանի ուրեմն դահլիճ լսելու հանրային դասախոսություն. Britain is film. Բրիտանիան ֆիլմ է. Sean McAllister, who's a leading British and prize-winning documentary filmmaker, is also visiting Armenia this week. Ուրեմն Sean McAllister-ը, որը վավերագրական ֆիլմերի մրցանակակիր ռեժիսոր է, նույնպես այս շաբաթ ժամանելու է Երևան. In collaboration with the Institute for Contemporary Arts Foundation, ուրեմն նա համատեղ ժամանակակից արվեստի ինստիտուտի հետ, նրանց հետ համատեղ
he will be presenting a series of masterclasses with Armenian filmmakers and attending openings of his films. Նա նրանց հետ համատեղ ուրեմն ժամանակակից արվեստի ինստիտուտի հետ համատեղ վարպետության դասեր կանցկացնի եւ կներկայացնի որտեղ կներկայացվեն նաեւ իր ֆիլմերը. Britain is culture. Բրիտանիան մշակույթ է. In collaboration with the British Council, the British Theatre Group 1927 will be participating in the High Fest festival. Բրիտանական խորհրդի հետ համատեղ բրիտանական թատերական խումբ, որ կոչվում է 1927, կմասնակցի High Fest ֆեստիվալին, փառատոնին. And their first performance will be at the Stanislavski Theatre tomorrow evening. Նրանց առաջին ներկայացումը վաղը երեկոյան տեղի կունենա Ստանիսլավսկ անվան ռուսական դրամատիկական թատրոնի շենքում. And finally, in this particular area, at the end of the month, on the 26th of October, we are holding a concert to celebrate the 100th anniversary of the birth of Benjamin Britten, the outstanding English composer of the 20th century. Եվ այս խմբի միջոցառումները կավարտվեն հոկտեմբերի 27-ին համերգով, որը նվիրված կլինի մեծանուն բրիտանացի մեծանուն կոմպոզիտոր Բենջամին Բրիթենի 100-ամյակին. On Friday, to mark Teachers' Day, I will be distributing framed wall maps of Britain to English language teachers from Yerevan and the regions. Ուրբաթ օրը, ուսուցիչների օրը, ես կներկայացնեմ քարտեզներ, Բրիտանիայի քարտեզ, որոնք մենք կհանձնենք անգլերեն լեզվի ուսուցիչներին, տարբեր դպրոցների ներկայացուցիչներ. And later in the month, alumni of the British Chevening Scholarship Scheme will be visiting schools throughout Armenia to give lectures on the subject of their research. Եվ ավելի ուշ այդ ամիս, այսինքն այս ամիս ավելի ուշ Chevening ծրագրով սովորած ուսանողների խումբը տարբեր դպրոցներում կիրականացնի դասախոսությունների շարք. Britain is innovation and science. Բրիտանիան գիտություն է եւ նորարարություն է. We are welcoming a team of 8 British astrophysicists who will be coming to Armenia next weekend to participate in the International Congress of Astrophysicists. Մենք այստեղ Երևանում ողջունելու ենք 8 հոգուց բաղկացած բրիտանական աստրոֆիզիկների խմբի, որոնք ժամանելու են Հայաստան մասնակցելու աստրոֆիզիկների միջազգային համաժողովին. Britain is business. Բրիտանիան գործարարություն է. The top London international law firm Freshfields will be holding a conference on the 3rd of October on investing in Britain. Բրիտանիայի միջազգային իրավաբանական կազմակերպություններից լավագույններից մեկը Freshfield-ը հոկտեմբերի 3-ին այստեղ կոնֆերանս համաժողով է անելու ներկայացնելու Բրիտանիան ինչպես ներդրումներ կատարել Բրիտանիան. And later in the month, HSBC will be running a seminar and workshop on entrepreneurship and trade issues. Եվ ավելի ուշ HSBC բանկը սեմինար կկազմակերպի ձեռնարկատիրության վերաբերյալ, թե ինչպես ձեռնարկատիրություն կատարել. Britain is sport. Բրիտանիան սպորտ է. On the 19th of October, in collaboration with the Armenian Football Federation, there is going to be a football match between Armenian supporters of the English football club Arsenal and Manchester United. Ուրեմն հոկտեմբերի 19-ին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համատեղ մենք կազմակերպում ենք ֆուտբոլային խաղ, որի մասնակիցները կլինեն Arsenal-ի եւ Manchester United թիմերի սիրահարները. Britain is fun. Բրիտանիան զվարճանք է. On the 4th of October, in collaboration with Dean Communications, we are organising a pub quiz at the Bourbon Cafe from Bourbon Cafe. Yes. Ուրեմն հոկտեմբերի 4-ին Dean Communication-ի հետ համատեղ Bourbon սրճարանում կազմակերպվելու է pub հարցախաղ. And over the weekend, that's the coming weekend, from Friday to Monday, in collaboration with the Café Stian Centre,
we are holding a series of open-air performances by different musical groups at the Cascade. Իսկ հաջորդ ուրբաթ-շաբաթ կիրակի կաֆեշյան կենտրոնի հետ համատեղ մենք կազմակերպելու ենք ուրեմն բացօթյա շրջիկ համերգներ։ So I think you'll agree there's something here for everyone. Կհամաձայնվեք, որ այստեղ յուրաքանչյուրի համար մի բան կա, որ կարող եք And I encourage you, if you want further information, to look at our Facebook page. Եվ ես ձեզ հրախուսում եմ, խորհուրդ եմ տալիս, եթե ուզում եք ավելի մանրամասն իմանալ միջոցառումների մասին, մեր Facebook-յան էջի այցելեք։ Because we're not having a printed program. Որտեղ մենք տպած ծրագիր չունենք, չենք ներկայացնում։ We want to keep Britain and Armenia green. Ուզում ենք Հայաստանը եւ Բրիտանիան կանաչ պահել, դրա համար չենք տպում ոչ մի բան էլեկտրոնիկ տարբերակով կարող եք։ And if you have any questions, I'd be now delighted to answer. Եթե հարցեր կան, ուրախ եմ պատասխանել։ Իմ հաղորդումը Մարդիկ էին Պարոն դեսպան Հայաստանը ըստ հաղորդել է ասիանությունների ճանապարհը իսկ հետաքրքիր է ձեր կարծիքը սրա վերաբերյալ արդյոք չի փոխվել ըստ դրանց Հայաստանը question regards All right. Ես պատկերացնում եմ համագործակցությունը եւ հնարավոր է արդյոք այսքանից հետո ունեն ախաստորագրում How do you consider the situation if EU association agreement is like closed for us? Do you think that there can be a pre-signing of the association agreement? And how can you comment on Armenia's joining customs union? Thank you for your question. Շնորհակալ եմ հարցի համար։ I think that at the moment, all sides, that means both the Armenian side and the European Union and the member states of the European Union, Այս պահին կարծում եմ, որ երկու կողմերն էլ, հայկական կողմը, Եվրոմիությունը, հանձինս Եվրոմիության անդամ պետությունների, are considering and reflecting on the new situation which has emerged after the announcement of Armenia's decision to join the customs union. Քննարկում են այն իրադրությունը, որ ի հայտ եկավ Հայաստանի մաքսային միությանը միանալու հայտարարությունից հետո։ And are searching for the right format to take forward our engagement. Եվ մենք փորձում ենք գտնել այն ճիշտ ձևաչափը, որով կարող ենք առաջ տանել Եվրոմիության հետ համագործակցությունը։ I think, speaking as a representative of a member state of the European Union, Խոսելով որպես Եվրոմիության անդամ պետության ներկայացուցիչ, we're heartened by the consistent statements by representatives of the Armenian government. Մենք մեզ հուզում է այն, որ հայկական կառավարության ներկայացուցիչները շարունակում են պնդել, that that decision on the 3rd of September has not changed their strong desire for a close relationship with the EU. Որ սեպտեմբերի 3-ի հայտարարությունը չի փոխել իրենց ցանկությունը սերտ հարաբերություններ ունենալ Եվրոմիության հետ։ I'm sure that statement and commitment from the Armenian government will find a good response from the European side. Ես կարծում եմ, որ այդ հայտարարությունը եւ պարտավորվածությունը, որ հայկական կողմը ներկայացնում է, արձագանք կգտնի Եվրոմիության կողմից։ On a perhaps slightly more personal note, մի փոքր անձնական նկատառում ներկայացնեմ։ I think it is only fair to say that it's not something I particularly share, but I think just listening to the views of friends, colleagues and partners in the European Union,
Ազնիվ է ասել, որ լսելով իմ գոլեգաներին, իմ ընկերներին և գործընկերներին Եվրոպության տարբեր երկրներից there is, you can sometimes hear expressions of disappointment and frustration at the way things have turned out. Կարող ենք լսել իհարկե արտահայտություններ, որոնք հիասթափություն են արտահայտում և նույնիսկ զարմանք. And I think personally I would encourage the Armenian government to come forward with some clear and concrete proposals. Եվ անձնապես ես կուզենայի խրախուսել Հայաստանի իշխանություններին ավելի կոնկրետ և պարզ առաջարկներով հանդես գալ of where they think the areas for cooperation should lie in the future. Թե իրենք որ բնագավառներում են, որ տեսնում են մեր ապագա համագործակցությունը And what their priorities will be in that relationship. Եվ այդ կապակցությամբ թե որոնք են Հայաստանի առաջնահերթությունները. But in any case, I would underline and stress that I think there is, on the whole, on both sides, a clear desire to take forward this engagement in a positive direction. Բայց ես ուզում եմ հատկապես նշել, որ երկու կողմից էլ կա դրական ցանկություն առաջ տանելու այդ հարաբերությունները. What are big investment projects or what investment projects are you implementing now or in future you are going to implement? It doesn't matter what field it regards, education, business or culture. And as an addition to the question, կան հրապարակումներ, կարծիքներ կարելի է լսել, որ վերջին զարգացումներից հետո հնարավոր է նվազեն Եվրամիության կողմից ներդրումները Հայաստան. There are messages recently we read that after all these events, recent events, that the EU investments can reduce because of that. Եվ ընդհանրապես ինչպես է գնահատում բրիտանական ներդրումների դինամիկան? And how do you judge the dynamics of British investments here and if they will reduce? Okay. Thank you for those questions. They're very good questions. There are a number of British companies which have made investments in Armenia. HSBC is perhaps the largest and biggest and best known of those investments. HSBC-ն թերևս դրանցից ամենամեծ ներկայացուցիչն է այդ ներդրումների. And there are other investments in the areas of pharmaceuticals, for example. Դեղագործական բնագավառում օրինակ ունեն լավ ներդրողներ, մեծ ներդրողներ. But overall, the current situation is very unsatisfactory. Բայց ընդհանուր առմամբ ներկայիս իրավիճակը շատ անբավարար է. And by that I mean that the number and size of those investments is still far too small. Եվ այդ ասելով ես նկատի ունեմ, որ ներդրումները իրենց քանակով եւ չափով շատ քիչ են. So we are very keen to encourage more British companies to come and invest in Armenia. Եվ մենք շատ ենք ուզում, որ ավելի շատ բրիտանական ընկերությունների խրախուսենք այստեղ Հայաստանում ներդրումներ կատարել. Top of our list of companies that we are working with and supporting in their aim to invest in Armenia is Lydian International. Այդ ընկերություններից առաջինը ամենավերևի շարքում կանգնած է Lydian International կազմակերպությունն է, որին մենք օգնում ենք իրենց ջանքերին այստեղ ներդրումներ կատարելու համար. Which I think, as it's well known, are developing a large-scale gold mining project in Amulsar. Եվ ինչպես գիտեք, ինչպես հայտնի է, նրանք մեծ
ծրագիր են ուզում իրականացնել ոսկու ամուսարի ոսկու համակարգում։ We believe that this project offers great benefits for Armenia. Մենք կարծում ենք, հավատում ենք, որ այս ծրագիրը Հայաստանի համար առաջարկում է մեծ օգուտներ, both directly in that it will provide employment and it will provide a stream of revenue for the government. Ուղղակի աշխատատեղեր կբացի եւ եկամուտ կտա Հայաստանի բյուջեին, and indirectly by serving as a demonstration to other Western companies that Armenia is really a place where international companies operating to international standards when it comes to financial transparency, environmental and other standards, that Armenia is a place where those sorts of companies can operate successfully. Եվ անուղակի օրինակ ծառայելով միջազգային ուրեմն աշխարհում գործող այլ ընկերությունների համար, որ Հայաստանում ներդրումներ կատարելը ֆինանսական առումով, ինչպես նաև շրջակա միջավայրի առումով, երբ որ պահպանվում են միջազգային ստանդարտները, բավական բարենպաստ պայմաններ են այստեղ ներդրումների համար։ Շնորհակալություն պարոն դեսպան, Հայաստանում Բրիտանիայի մեկնարկը մեդիա կենտրոնում հասարակելու համար։ Կարծում եմ, որ սպասում են հաճելի հանդիպումներ եւ մեդիա կենտրոնում նույնպես հանդիպելու ենք հայտնի բրիտանացիներին։ Հոկտեմբերի 2-ին ջուրը կարելու ենք Շոն Մակդալեստին, հոկտեմբերի 4-ին Լենս Պրայսին։ Բաց մի թողեք մեր հանդիպումները հայտնի բրիտանացիների հետ։ Մեդիա կենտրոնում այսօր հյուրընկալել էինք Հայաստանում Մեծ Բրիտանիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ջոնաթան Էյվսին եւ Սաղամի Եվրադարյանը, մենք ամենքնեցի ինտերնետային ուղի